X մարդիկ պատրաստվում են X հիվանդության հարուցչի օգնությամբ կենսաբանական գրոհ իրականացնել, օտար երկրյա իրենց տերերի պահանջով նրանք ահաբեկում էին մեր բնակչությանը, բարի բուն իմաստով, դա ես համարում եմ ահաբեկչություն։ Մեր երկրում, ինչպես դուք տեսնում եք, հիմա արդեն տրենդային է դարել լկտի սուտը, այսինքն պաշտոնյաները կարող են նայել իրենց սեփական ժողովրդի աչքերին և լկտի ստել։ Նույնը ասեմ ձեզ տեղի ունենում առողջապահության ոլորտում։ Դուրս եկեք փողոց, տեսեք որքան մարդիկ կան կացարան չունեն, փողոցում սառում են։ Այդ պայմաններում առաջարկել շների համար կացարան, ասել եմ և կրկնում եմ, անբարոյական է։ Կենթանիները, որոնք այսօր վտանգ են ներկայացնում և ահաբեկում են մեր բնակչությանը, պետք է վնասազերծվեն։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, հենց այսօր Դավոսում համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում քննարկվելու է պատրաստություն X հիվանդության խորագրով, այսպես ասած, քննարկում է ծավալվելու, որի հիմքում սա է, հա, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության կարող է նոր համաճարակ բռնկվել ներկայումս անհայտ պաթոգենի պատճառով։ Ինչ վտանգներ եք այստեղ տեսնում և ինչ համաճարակի մասին կարող է խոսք գնալ։ Գիտեք, եթե մասնագիտական տեսակետից խոսենք, այս հայտարարությունը, հա, առողջապահության համաշխարհային կազմակերպության և այս վերջերս, որ այսպես աղմուկ է բարձրացել, եթե մասնագիտական տեսակետից խոսենք համաճարակաբանական, ապա դա պարզապես ուշադրությանը արժանի չէ նման հայտարարությունը, որովհետև նա այդ հայտարարությունը որևիցե մի գիտական հիմք չունի, և եթե մի 10 տարի, 15 տարի առաջ որևիցե մի գիտնականի մոտ հայտարարեին, որ մեկը հայտարարել, որ կարող է բռնկվել այսպիսի հիվանդություն և այլն, նա պարզապես կժպտար, որովհետև աշխարհում դեռևս չկա որևիցե մի մեխանիզմ կամ մեթոդոլոգիա, որով հնարավոր է կանխատեսել, հա, այ մի քանի հազար հայտնի և դրանից շատ ավելի մեծ քանակով անհայտ հարուցիչներից, որով կարող է պայմանավորված լինել վաղը կամ որևիցե մի ժամի, հա, բռնկում կամ համաճարակ, իսկ այստեղ ես այդ իսկ պատճառով այստեղ գիտելիքահեն որևիցե մոտեցում չեմ տեսնում, բայց կան կանխատեսումը, որ կարող է սա 20 անգամ ավելի վտանգավոր լինել, քան կովիդն է։ Տեսնում եք, դուք ինքներդ ասում եք, անցնեմ հաջորդ մասին, իսկ եթե խոսենք գանգստերական լեզվով, հա, այսինքն սպառնալիքների քողարկված, ապա սա քողարկված սպառնալիք է և նաև զգուշացում է, որ X մարդիկ պատրաստվում են X հիվանդության հարուցչի օգնությամբ կենսաբանական գրոհ իրականացնել, ինչպես դա տեղի ունեցավ 2020 թվականին, ապա նրանք 2019-ին ավելի ճիշտ և շարունակվեց 2020-ին, տխրահարճակ COVID կոչեցյալը, նրանք արդեն պատրաստվում են դրան և Դավոսի այդ ժողովը, այսպես կոչված, պարզապես այդ ամենի մասին հայտարարելու, դրան օրինական երանք տալու և նաև տարբեր զանազան, զարմանազան մասնագետներ և չակերթավոր և ոչ չակերթավոր դրանց ելույթների օգնությամբ հանրությանը պատրաստել, որ այո, մենք պատրաստվում ենք ձեր վրա փորձարկել մի այլ հարուցչով պայմանավորված վարակ, այնպես որ շատ աղմուկ չանեք, հա, մենք դա որոշել ենք և մենք դա անելու ենք։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, հա, որ հաշվարկել են, որ, հա,
այդ հիվանդությունը 20 անգամ ավելի, դուք հասկանում եք, կրկին սա գիտելիքի տեսակետից նոնսենս է։ Եթե հիվանդությունը անհայտ է, ինչպես եք դուք հաշվարկել, կամ ինչպես եք դուք հաշվարկել ձեր ստեղծած COVID-ի հետևանքով, որքան մահեր եղան, որքաններ COVID-ից, որքանը դուք ներկայացրիք որպես COVID։ Ի վերջո այդ հիվանդությունը, եթե անհայտ է, ինչպես եք դուք այդ անհայտ հիվանդության, որ մի ցուցիչի վրա հիմնված եք դուք այդ հաշվարկը արել։ Իսկ այնինչ, իսկ եթե խոսենք գանգստերական լեզվով, դա նշանակում է, որ հիվանդությունը շատ լավ հայտնի է, հարուցիչն է հայտնի է, հարուցիչն է պատրաստ է, և նաև փորձարկված է լաբորատոր պայմաններում, և դրա ավտածնությունը համեմատած տխրահրճակ COVID-19-ի և դրա տարբեր տարատեսակ շտամերի, հա, այսպես ասած, դրանց հետ համեմատած փորձեր են դրվել, փորձեր են կատարվել լաբորատոր պայմաններում, և փորձերը ցույց են տվել, որ ասենք թե որևիցե լաբորատոր կենթանու վրա կամ դրանց ինչ-որ խմբականակի վրա այս չակերթավոր անհայտ, որ մեզ ներկացում են որպես անհայտ, իր, բայց իրենց համար շատ լավ հայտնի, հարուցիչը ավելի ախտածին է, և դրա կողմից հարուցած ախտամորֆոլոգիական փոփոխություններ, ախտաբանական փոփոխություններ և այլն շատ ավելի մեծ վնաս են պատճառելու մարդկությանը, քան ասենք դա տեղի ունեցավ տխրահարճակ COVID-ի դեպքում։ Երկու դեպքում էլ պետք է ասենք, որ սա կարելի է շատ հանգիստ որակել, արդեն իսկ դուք գիտեք, որ հապացույցները կան, և այսպես կոչված COVID-ի ճարտարապետները այսօր դատարանում ցուցմունք են տալի, ընդ որում ձեզ ասեմ, որ հանկարծակի հիշողությունը կորցրել են և չեն հիշում, ըստ դատական պրոտոկոլի, ինչպես է կոչվում այդ ընթացակարգի, հա, ինչպես հրապարակել են, որ օրինակ բժիշկ Ֆաուչին, ու չասենք բժիշկ, ասենք Ֆաուչին, հա, որովհետև որ բժիշկներ ինչը վիրավորենք, այդ մարդը ասենք 200 իրեն ուղված հարցից, 100-ից ավելում պատասխանել է, որ նա չի հիշում, հիշողությունը կորցրել է, վերջի 3 տարվա ընթացքում նա ինչ է արել եւ այլն։ COVID-ի հետևանքները եւ այո, երբ որ նման, ասենք իսկ նա Միացյալ Նահանգների ազգային առողջապահական ինստիտուտի տնօրենն էր, եթե մարդը զբաղեցնում էր նման պաշտոն եւ դատարանում հանկարծակի կորցնում է իր հիշողությունը և չի հիշում, որ նա ինչ է նա արել վերջին 3 տարվա ընթացքում, ում ինչ է ասել և այլն, դա արդեն ինձ թվում է սա մանկապարտեզ չէ, էլի, բոլորին շատ ամեն ինչ պարզ է, և ինչ է տեղի ունեցել, և ինչ է պատրաստվում համաշխարհային գլոբալ մակարդակի վրա։ Պարոն Գրիգորյան, փաստորեն, եթե ամեն ինչ տեղյակ են, բոլորը գիտեն, թե ինչ է սպասվում, կարող ենք ենթադրել, որ մեծ ցանկության դեպքում կարելի է և կանխարգելել ու չհասնել նրան, որ հետո սկսենք պայքարել այս նոր, հա, համաճարակի դեմ։ Հարգելի Հրանտ, բայց ցավոք պետք է նշեմ, որ կանխարգելել հնարավոր չէ։ Կանխարգելել հնարավոր է բնական վարակը, հա, որը ասենք անվերահսկելի է, օրինակի համար արտաքին միջավայրում է, և դու քո բնակչությանը տեղեկացված լինելով վարակի մասին, դրա համաճարակաբանության մասին, դրա դեմ պայքարի միջոցների մասին, դու ձեռնարկում ես համապատասխան քո հնարավոր չափով, քո հզորությունների չափով, հնարավորությունների չափով միջոցներ ես ձեռնարկում, որպեսզի ամբողջ բնակչությունը կամ գոնե բնակչության այն հատվածները, որոնք գտնվում են բարձր ռիսկային գոտում, կանխարգելես հիվանդության ներթափանցումը այդ ենթապոպուլյացիաների մեջ, հա, բայց դա, կրկնում եմ, բնական վարակների ժամանակ է տեղի ունենում։ Երբ որ դու հանդիսանում ես արհեստական, թիրախային վարակի, այսպես կոչված վարակի, եթե դու հանդիսանում ես թիրախ, այսինքն մարդիկ որոշել են, որ նրանք ձեզ պետք է վարակեն, դա բնությունը չէ, դա չկանխատեսված ինչ-որ միջադեպ չէ, ինչպես ներկայացնում են, հա, դա
նպատակաուղված կենսաբանական զենքի կիրառում է։ Ընդ որում ձեզ ասեմ, որ նաև արդեն սրան նախորդում են նախապատրաստական աշխատանքներ, հա, օրինակ համացանցում սկսել են հայտնվել շատ հեղինակային պարբերականներում գիտական հոդվածներ։ Քանի անգամ է 2000 թվականից մինչև 2020 թվական, ասենք, որևիցե մի հարուցիչ լաբորատորիայից դուրս բրցել։ Նախապատրաստական աշխատանք են տանում, որ տեսեք, մի քանի հազար անգամ այս դեպքերը տեղի են ունեցել, այնպես որ մի զարմացեք, դա բնական բան է, այնինչ դա ոչ բնական բան է, հարուցիչների հետ, նամանավանդ հատուկ վտանգավոր հիվանդությունների հարուցիչների հետ աշխատում են հատուկ լաբորատորիաներում, որոնք ունեն անվտանգության մի քանի աստիճան, հա։ Մենք ինչի՞ն ենք։ Եվ մեզ, կներեք, մեզ համաշխարհային հանրությանը պատրաստում են, որ տեսեք, այս թվին այստեղից, այն թվին նույնիսկ քարտեզ են ներկայացրել, նույնիսկ տոկոսային հաշվարկել են, որ երկրում երբ, քանի անգամ, որ մայրցամաքում, այսինքն մարդիկ գլոբալ առումով նախապատրաստում են կենսաբանական գլոբալ հարցակման, եւ այդ հարցակումը նրանք անում են մի պարզ պատճառով։ Կրկին պետք է ասեմ, մի անգամ ասել եմ նորից, եթե հիշում եք, մոտ 2-3 տարի առաջ մենք սրա մասին խոսել ենք, որ Ռուսաստանին զսպելու որպես մեխանիզմ, ըստ ամենայնի COVID-ով այն էֆեկտը, որը նրանք սպասում էին, հա, այն արդյունքները չստացվեցին, եւ հիմա հասկանալով, որ Ռուսաստանի Դաշնությունը առ երևույթ ջախջախիչ պարտության է ենթարկելու նացիստերին արևելյան Եվրոպայում եւ նրանց թիկունքում կանգնած ողջ արևելյան արևմտյան Եվրոպան, հա, որի ղեկավարությունը գոյնը բացի բաց ցույց տվեց իր ֆաշիստական, նացիստական դեմքը, հա, նրանք հիմա փորձելու են որևիցե մի 20 անգամ ավելի ուժեղ զենք մի բան անել նրա համար, որպեսզի փորձեն զսպել Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի առաջընթացը։ Պարոն Գրիգորյան, այն ինչին մեզ նախապատրաստում են, հասկանալի, իսկ ինչի պատրաստվենք մենք, կլինեն կրկին նոր պարտադրանքներ պատվաստումների տեսքով, կլինի խոսքի ազատության սահմանափակում, թե էլի ինչ-որ նոր բաներ կհնարեն այս X հիվանդության համատեքստում։ Հարգելի հրանտ, նենց հարց եք տալի, որ գիտեք, երբ որ կապիկի ձեռքում նռնակ կա, դու չգիտես ինքը որտեղ այն կշպրտի, հա, այսինքն կանխատեսել դա հնարավոր չէ։ Նույն տրամաբանությամբ այսօր մենք պետք է խոսենք այս մեր երկրում իշխանությունը բռնազավթած խմբավորման առողջապահական բլոկի համար պատասխանատու ենթախմբավորման մասին, հա, ինչ է կատարվում։ Այսօր հեռու չգնանք, այսօր մեր երկրում մի զգալի հատված բնակչության հիվանդ է, սուրշնչարական ինֆեկցիա, ընդ որում պարզ չէ, հա, այդ ինֆեկցիան հարուցված է վիրուսով, դա բակտերիալ ինֆեկցիա է, շնչառական ինֆեկցիա է, սեզոնա, ինչ է դա։ Իսկ ասում են նորից COVID-ն է գլուխ բարձրացրել։ Պատասխանատուները լուրջ են, հիշում եք 2020-ին ինչ հիստերիա էր կատարվում, մահերի ամեն ժոպե, ամեն վայրկյան մեր բնակչությունը բարի բուն իմաստով ահաբեկում էին մահերի քանակով, քանի հոգի է վարակվել, հաղորդում էին մահեր, ընդ որում դրա երևի իմ կարծիքով երևի 90%-ը, ինչպես կասեր դասականը, լկտի սուտ էր, որովհետև տեսեք այսօր որևիցե մի մահի մասին չի հաղորդվում, հա, եւ ես մի քանի անգամ նույնիսկ համեմատական տվյալներ եմ բերել, որ մահերի ընդհանուր քանակը այսպես կոչված COVID-ի ժամանակ եւ COVID-ի նախորդող շրջանում եւ նաեւ COVID-ից հետո, հա, գրեթե նույնն է, պարզապես օտար երկրյա իրենց տերերի պահանջով նրանք ահաբեկում էին մեր բնակչությանը բարի բուն իմաստով, դա ես համարում եմ ահաբեկչություն, եւ ներկայացնում էին մահերը, շնչառական հիվա, ամեն ինչ ներկայացնում էին որպես COVID, ընդ որում դրանում կար առողջապահության համաշխարհային կազմակերպության հրահանգը,
որը հանցավոր հրահանգ էր, համաձայնվորի բոլոր շնչառական հիվանդությունները ախտորոշել որպես COVID. Նույն հաջողությամբ քարային ասեին բոլոր շնչառական հիվանդությունները ախտորոշել որպես ժանտախտ, որպես, չգիտեմ, սիբիրախտ, որպես փորլուց. Հրահանգա, դուք հազում եք, բայց ձեր մոտ փորլուց են ախտորոշում, հա? Այսինքն նշան են ախտորոշում, ոչ թե հիվանդություն, այլ նշան. Հաստորին դատարանը մեր դիտելիքի հետ որևիցե մի աղերս չունեցող հրահանգներ են եղել։ Հաստորին դատարանում մեր առողջապահության համակարգի պատասխանատուներն էլ ասելիք ունեն, մնում է հիշողությունները տեղը լինի։ Գիտեք, այսօր այդ պատասխանատուները լուր են, որովհետև իրենց տերերը Միացյալ Նահանգներում հանկարծակի, չասեմ հանկարծակի, բայց հասկացան, որ այդ մեխանիզմը, այդ գլոբալ սուտն ու այդ դիվերսիան չունեցան իրենց արդյունքները, և այսօր արդեն այն մարդկանց, ում իրենք օգտագործել էին այդ նպատակով, այդ մարդկանց ուղղակի մաքրում են տեսադաշտից, հա, վառ օրինակ է այդ տխրահարճակ Ֆաուչին, դեռ չգիտենք ինչ կլինի, բայց նաև համաձայն որոշ լրատվամիջոցների, ամերիկյան լրատվամիջոցների տվյալների, բավականին շատ մասնագետներ կյանքից հեռացել են շատ կասկածելի պայմաններում, հանկարծակի, ընդ որում այդ մասնագետները ապրում էին հանգիստ, որևիցե մի խնդիր տարիներ շարունակ չեն ունեցել, թշնամիներ չեն ունեցել, հիվանդություններով չեն տարապել, դրա վառ օրինակներից մեկը, օրինակ, ձեզ ասեմ, որ դուք հասկանաք, հա, ինչի մասին է խոսքը, ինչի եմ ես ասում գանգստերական լեզու, առողջապահության համաշխարհային կազմակերպության բարձր պաշտոնյաներից մեկը 2020 թվականին, թե 2021 թվականի սկզբին, 20-ի վերջին, 21-ի սկզբին, ըստ համացանցում արկա տվյալների որոշել էր ասուլիս հրավիրել և ասել էր, որ նա ողջ ճշմարտությունը պետք է պատմի այսպես կոչված COVID-ի մասին, որ հնարավոր չէ այլևս այս ամենին դիմանալ, այս ամենը կոծկել, թաքցնել, տեսնելով աշխարհում ինչ է կատարվում, և այդ պաշտոնյան ասուլիսից ուղիղ մեկ ժամ առաջ նախաճաշ անելուց հանկարծակի այսպես կոչված բրոկոլին կոկորտի ներկանգնե և նա խեղտամահեր եղե։ Գրիվ պատահական։ Պատահական, լինում է, հա, իրենց մոտ այդ տրամաբանության մեջ լինում է, նույն նման տարբեր ճանապարներով ինձ թվում է դուք հանցագործ աշխարհի մասին ֆիլմերը գոնե մեկ կամ երկու հատ ոնց է չլինի կյանքի ընթացքում նայած կլնեք, մեկի մոտ ասենք լոգանք ընդունելուց ֆենն է ընկնում լոգանքի մեջ, մեկը պատոհանից է ընկնում, այսպես, ոտես 10-ից ավել մասնագետներ հեռացել են կյանքից, մեր մոտ թերևս իմ համար շատ կասկածելի պայմաններում մեր մասնագետներից մեկը հեռացավ կյանքից, բայց ես համարում եմ, որ ու այսօր ասեմ նաև, որ շատ մասնագետներ, այդ թվում մեր հիվանդությունների վերահսկողության ազգային կենտրոնի, հա, ով ուղղակի ներգրաված է եղել այս ամբողջ ֆարսի մեջ, փորձում են պարզապես դուրս գալ համակարգից, և նրանք հույս ունեն, որ նրանց մասին կմոռանան, և նրանք միտե Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում կվայելեն իրենց կյանքը, այդ ամենի մասին կմոռացվի, բայց ես պետք է ասեմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նրանք պատասխան տան համենայն դեպս հիմնավորեն և բացատրեն իրենց քայլերը. Ես անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտել, բայց նույնիսկ 10 տարի, 20 տարի հետո լինի, անկախ նրանց ընտանյական կարգավիճակից և տարիքից, նրանք պետք է պատասխան տան այս ամենի համար, ինչը տեղի ունեցավ մեր երկրում. Մեր երկրում ահասարսուռ բաներ են տեղի ունեցել առողջապահության ոլորտում, և ինչպես ասեց
դասականը թվեր նկարելով, հա, իրենց ներկայացուցիչներից մեկը շատ տարբեր զանազան զարմանազան մախինացիաներ կատարվեցին մեր երկրում։ Եվ ես համարում եմ, որ ընդ որում ձեզ ասեմ, այդ նույն COVID-ի ժամանակ մի շարք մարդիկ, հա, մասնագետ, նրանք ելույթ էին ունենում, փորձում էին շղթել այն, ինչ որ ես եմ ասում, պնդելով, որ առանց որևիցե գիտելիքա հեն ապացույց, որ այսպես կոչված COVID-ը բնական է, այդ մարդիկ այսօր զբաղեցնում են բարձր պաշտոններ առողջապահության կրթական համակարգում, որոշները դասավանդում են, որոշները պաշտոնյա են, եւ նրանք այդպիսի անպատասխանատու հայտարարություններ անում էին, իմ կարծիքով երկու տարբերակ կա, հա, կամ այդ մարդիկ մասնագետ չեն, կամ այդ մարդիկ հանցակից են այս ամեն ինչին, ինչը տեղի ունեցավ, դու ամեն դեպքում դա ինձ թվում է հետաքննությունը կպարզի, այն ու ամենայնև ես պարզապես կոչ կանեմ օգտվելով ձեր եթերից, մեր հեռուստադիտողներին կոչ կանեմ մեկ անգամ եւս հետ գնալ եւ անուն առ անուն հիշել այն այսպես կոչված մասնագետներին, ով պնդում էր, որ COVID-ը բնական է, ով պնդում էր, որ կարանտինը էֆեկտիվ չէ, ու նման ոչ մասնագիտական պնդումներ էին անում այդ մարդիկ։ Մի անգամ եւս դրանց վերհիշել եւ այլևս չհետեվել նման չակերթավոր մասնագետների խորհուրդներին, որովհետև այն փաստը, որ նրանք դժբախտաբար ունեն բժշկի դիպլոմ, այդ իրենց ելույթներով նրանք վարքաբեկում են մեր փառապանց առողջապահական համակարգը, արդեն վարքաբեկել են, բայց գնալով էլ ավելի են վարքաբեկում։ Պարոն Գրիգորյան, ես հիշեցի, որ մեկ տարի առաջ նաև հանրային հեռուստատեսությունն էր ռեպորտաժ պատրաստել լաբորատորիաների հետ կապված ամերիկյան, որոնք կան Հայաստանում, իրենք այնտեղ ներկայացնում էին, որ ամեն ինչ անալի է, որևէ վտանգ չկա, ինչից հետո մեկ առողջություն կոալիցիան հայտարարությամբ էր հանդես եկել եւ ասել, որ ներկայացված, այսպես ասած, ռեպորտաժում ասվածը իրականության հետ որևէ աղերս չունի։ Ինչ կասեք այս մասին, հա, ի վերջո այդ լաբորատորիաները այսօր որքանով են վտանգավոր, որովհետեւ նույն վերջին ուսումնասիրությունը, հա, ձեր բացահայտումների հիման վրա նաև իրավունքն անդրադարձել էր, ստացվում է, որ Միացյալ Նահանգները 23 միլիոն դոլարի գումար ներդնում է Արցախահայության, այսպես ասած, աջակցության համար, 50 միլիոն դոլար այդ լաբորատորիաների համար։ Ինչու հիմա, ինչ է սա նշանակում։ Ուայ, հարգելի Արանտ, ուրեմն այդ ռեպորտաժը ձեր ասած, այդ հիստերիան, որը բարձացել էր, պայմանավորված էր ռուսական RTR հեռուստաալիքով նկարահանված տվավերագրական ֆիլմով, կոչվում էր Շտամ Անդրոմեդա, որը մի քանի անգամ ցուցադրել էին Ռուսաստանի հանրային հեռուստատեսության այլ ալիքներով, եւ ես նաեւ իմ համեստ մասնակցությունն եմ ունեցել այդ ֆիլմի պատրաստմանը որպես փորձագետ, այլ իմ կարծիքս եմ մասնագիտական հայտնել, մասնավորապես Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների մասին, եւ դա երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորման առողջապահության համար պատասխանատու ենթաբլոկի իստերիան էր առաջացրել, եւ թերևս երևի դրանց պարագլուխների իստերիան էր առաջացրել, որ այդպես արագ-արագ, այդպես հիստերիկ երանգներով մի ռեպորտաժ էին նկարահանել մոտ 10 րոպե անոց, եթե չեմ սխալվում, եւ գիտեք ինչներ ամենահետաքրքիրը, որ այդ ռեպորտաժում ինչ որ պաշտպանողական ինչ որ փորձել էին ակնհայտ առ երևույթ իրավիճակը ներկայացնել որպես սուտ, առանց ամաչելու, ընդ որում մարդկանց էին ներգրավել, որոնք զբաղեցնելով առողջապահական համակարգում ոչ վերջին դերը, հա, նրանք փորձում էին արդարանալ, որ նման բան չկա, մենք ոչինչով չենք զբաղվում եւ այլն, ընդ որում այդ ֆիլմում նկարահանված
մասնագետներից մեկ, իմ կոմից շատ հարգված մասնագետ, ֆիլմից երևի մեկ ամիս անց կամ երկու ամիս անց նա կյանքից հեռացավ, դժբախտաբար ինքը շատ լավ մասնագետ էր, բայց ներկացրին, որ երկար ժամանակ նա հիվանդությամբ էր տառապում, հա, իմ համար մնաց այդպես էլ պարզ չմնաց, չկարողացա հասկանալ ինչպես կարող էր երկար ժամանակ ծանր հիվանդությամբ տառապողը նկարահանվել ռեպորտաժում, որը իր մահվանից ընդամենը մեկ ու կես երկու ամիս առաջ է լույս տեսել, հա, այնուամենայնիվ իմ կոմից շատ հարգելի, շատ հարգված մասնագետ էր, շատ լավ մարդ էր, ցավում եմ, որ նա կյանքից հեռացավ, բայց ռեպորտաժի այ բնույթը այնպիսին էր, որ փորձում էին, գիտեք ոնց, Արնետին, երբ որ անկյուն ես գցում, Արնետը սկսում է հարցակվել, կծել, հա, այ նման, ես նման նման բանի հետ կարող եմ համեմատել, հա, ռեպորտաժի ուղղվածությունը, այնինչ այն ամեն ինչ որ ներկայացվել է, դա ոչ այդ ֆիլմում, հա, այդ Շտամանդրոմեդա ֆիլմում, դա որևիցե ենթադրություններ չեն, այդ ամենի մասին խոսվել է, գրվել է, դրա գոնե անուղակի ապացույցները ներկայացվել են մի քանի անգամ, բայց մեր երկրում, ինչպես դուք տեսնում եք, հիմա արդեն տրենդային է դարել լկտի սուտը, այսինքն պաշտոնյաները կարող են նայել իրենց սեփական ժողովրդի աչքերին և լկտի ստել, նույնը ասեմ ձեզ տեղի ունենում առողջապահության ոլորտում, երբ որ պաշտոնյաները կարող են նայել, ասենք, կամերային և շատ լուրջ դեմքով լկտիաբար ստել, եթե ասենք ֆինանսական ոլորտում կամ այլ ոլորտներում, հա, դա իհարկե անթույլատրելի է բոլոր ոլորտներում, բայց առողջապահության ոլորտում դա կարող է բերել անկանխատեսելի հետևանքների. Այլ բան է, երբ որ ոչ մասնագետը, օրինակի համար դուք ձեր կարծիքը հայտնեք, ասենք թե COVID-ի մասին, հա, դա ոչ մեկ ձեզ չի մեղադրի դրանում, դուք մասնագետ չեք, դա ձեր անձնական կարծիքն է, բայց երբ որ մասնագետները շատ լավ հասկանալով, իսկ ես հեռու եմ այն մտքից, որ նրանք մասնագետ չեն, որովհետև օրինակ հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ազգային կենտրոնում այսօր կենտրոնացված են, եթե չասեմ լավագույն, ապա երկրի լավագույն մասնագետներից շատերը, նրանք մասնագետ են, ու ասել, որ նրանք մասնագետ չեն, դա ճիշտ չէ, լավ պատրաստված, վերապատրաստված, այդ թվում ԱՄՆ-ում վերապատրաստված մասնագետները, և իրանք շատ լավ հասկանում են ինչ է շնչառական հիվանդությունները, ինչ է դրանց համաճարակաբանությունը, դրանց փոխան, և այլն շատ հարցեր կա, որի մեջ ես հիմա չեմ ցանկանում ծավալվել, հա, այդ մասնագիտական եզրերը և այլն, բայց այդ մարդիկ տարիներ շարունակ եթերից նայում էին և ապա տեղեկատվություն էին տարածում, կան տեսագրություններ կան, հա, թողտնօրենի մակարդակով, հա, այնպիսի բաներ էին ասում, որ ցանկացած մասնագետի մոտ ճնշման խնդիր կարող է առաջանալ, հա, ընդհուպ մինչև ժխտել վերջի 200 տարվա համաշխարհային գիտության բոլոր արդյունքները, հաստատված արդյունքները և այլն, հայ մասնագետները փորձում էին Ռոմի պապից ավելի կաթոլիկ լինել և փորձում էին ամեն տեսակի հաջոյանալ, հա, ԱՀԿ-ի բոլ ամեն հայտարարությունից հետո մեր մոտ համապատասխան բազկաթորը հայտարակողները մի հայտարարությամբ հանդես էին գալի, հիշում եք, ԱՀԿ-ն մի անգամ ասեց, որ այդ COVID-ի, այդ հիստերիայի, COVID-ոփսիխոզի ժամանակ էր, որ հիվանդություն կա, Կավասակի հիվանդություն, որը շատ հազվադեպ հիվանդություն է, որը ախտորոշվել է Միացյալ Նահանգներում, մի շաբաթ չանցավ, առողջապահության աթոռ հայտարակողը հայտարարեց, որ այդ հիվանդությունը Հայաստանում է կա, այսինքն մի հիվանդություն, որի ախտորոշումը դեռ պարզ չէ, որը շատ հազվադեպ է, որը
ախտորոշման պրոտոկոլ գույություն չունի, ախտորոշումը շատ դժվարացած է եւ այլ։ Միանգամից մենք հայտարարում ենք, որ այդ հիվանդությունը մեր մոտ կա։ Հասկանում եք, նման հայտարարությունների համար գիտելիքահեն հիմքեր են պետք։ Դուք կարող եք ասենք, իսկ նման հայտարարությունները ցանկացած սուրճի բաժակով գուշակություններ անողը կարող է անել։ Մեր մոտ դա արդեն դարել է նորմա, այսինքն հայտարարություն են անում, շատ լուրջ հայտարարություն են անում, հա, առողջապահության ոլորտի մասին, հերոստատեսությամբ։ Որևիցե մի լրագրող, որևիցե մի հերոստատեսություն, որևիցե մի լրատվամիջոց այդ պահին կարող է անդրադառնալ, որտեղ տրենդային է, պետք է խոսել դրա մասին, բայց հետամուտ չեն լինում պարզելու, թե ի վերջո սրա հիմքերը որտեղ էին, սա ուր է տանում։ Մի անգամ խոսում են, անցնում են առաջ։ Հիմա այս ներդրումների քանակը, հա, 50 միլիոն դոլար լաբորատորիաներին ուր է տանում, պարոն Գրիգորյան, ինչ կարելի է ենթադրել այս ամենից։ Գիտեք, Հրանտ ջան, ես ասել եմ մի քանի անգամ, որ մեր երկիրը ցավոք Արցախի դավադրաբար եւ դավաճանաբար հանձնումից հետո մեր երկիրը վերածվել է լիովին արդեն անգլոսաքսոնական գաղութի եւ հետեւաբար թե մեր ուժային համակարգերն են հանդիսանում նրանց համակարգերի ճորտը բարի բունի իմաստով եւ աշխատում են նրանց համար եւ թե մեր առողջապահական համակարգն է հանդիսանում նրանց բժշկակենսաբանական հետախուզության միավորներից մեկը։ Այն ինչ որ դուք ասում եք, դա իհարկե մենք հաշվարկներ ենք արել, մենք մոնիտորինգը իրականացնում ենք, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները, կոլեկտիվ ՆԱՏՕ-ն ասելով Ամերիկայի Միացյալ Նահանգները, նաև պետք է մենք նկատի ունենանք Ամերիկայի Միացյալ Նահանգներին ուղղորդող Մեծ Բրիտանիան եւ նրա խամաճիկ մնացած ԵՄ երկրները եւ այլն, որոնք նոր-նոր սկսում են կարծես թե հասկանալ, որ իրենց պարզապես օգտագործում են։ Նրանք չեն կանգնեցնելու այս ծրագիրը, որտեվ ԱՄՆ-ին դա պետք չէ։ ԱՄՆ-ն պետք է այս ծրագիրը իրականացնի մինչև վերջ եւ Դավոսում այսօրվա հանդիպումը դրա վառ ապացույցն է։ Այն որ ԱՄՆ-ն մեր Արցախի քրերին եւ եղբայրներին օգնություն է տրամադրում, եկեք չմոռանանք էլի, որ նույն ԱՄՆ-ն առաջինը հայամետ սենատորներ Ադամ Շիֆի եւ նմանների շրթերով հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի մաս է, որում Հայաստանի առաջին ալիքով։ Եվ այն հիմա այս ռուսերեն ասած ուտիշիցիլնի պրիս որոշակի օգնությունը, դա ԱՄՆ-ը դեսպանն էլ հնարավոր էր համարում, որ հայեր, արցախցիներն ու ադրբեջանցիները կարող են միասին շատ հանգիստ ապրել։ Դե ԱՄՆ-ն համարում է այն, ինչը իրեն պետք է, որպեսզի Ռուսաստանին դուրս մղի այս տարածաշրջանից։ Բոլոր, ասում են, արջը 8 երգիդի, 8-ն է մեղրի մասին։ Բոլոր օկնությունները, ծրագրերը, մտքերը, ընդհանրությունները, բոլորը ուղված են դրան։ Ինչ վերաբերում է այդ մեծ գումարին, որը հատկացում են լաբորատորիաներին, դու գիտեք, որ արդեն իսկ այս հայրենադավերի որոշ ներկայացիչներ հայտարարել են, որ երկու հատ եւս լաբորատորիա պետք է բացվի Հայաստանում, կենսաբժշկական, որում պետք է ասեմ, այդ լաբորատորիաները կառուցված են եւ բացված են եւ աշխատում են պարզապես, ինչպես արեցին 2016 թվականին, երբ որ այն ժամանակ առողջապահության նախարարը, գյուղատնտեսության նախարարը եւ ԱՄՆ դեսպանը ցուցադրական ինչ որ ժապավեն կտրեցին եւ ծափահարություններով հանձնին լաբորատորիան, որը գործում էր առնվազն 2011 թվականից, արդեն ամեն ինչ պատրաստ էր, ամեն ինչ արված էր, այն ինչը արգելված էր անել, այն ինչը արգելված էր տանել, տարված էր արդեն։ Նրանք վերջում արդեն, երբ որ ամեն ինչ արված է, նոր կոպիտ ասած հանձնում են երկրի բալանսին այն, ինչ արդեն օգտագործել են, բայց շարունակում են հսկել։ Այդ գումարները ըստ ամենայնի ուղված են այդ լաբորատորիաների վերազինման եւ մեր երկիրը ավելի եւ ավելի դեպի անդունդ տանելու, նամանավանդ դուք գիտեք, որ
Իրանը խիստ դժգոհ է մեր երկրում տեղի ունեցող բժշկակենսաբանական ԱՄՆ-ի բժշկակենսաբանական գործունեությամբ, որում ուղղակի ներգրաված են նաև հրեաները, Իսրայելը, որում ասեմ, որ Իսրայելը երևի միակ երկիրն է, որը չի ստորագրել հայտնի երկրներից, եթե չհաշվենք ինչ-որ կղզիներ, որտեղ նույնիսկ ստորագրեն կամ չստորագրեն իմաստ չկա, որտեղ այնտեղ կարողություններ նրանք չունեն, բայց Իսրայելը համարվում է այն զարգացած երկրներից, որը մի ձեռքի մատերի վրա բավարար է հաշվել այդ երկրները, ով չի ստորագրել կենսաբանական զենքի մասին կոնվենցիան և հայտարել է, որ չի էլ պատրաստվում ստորագրել այդ կոնվենցիանը, և դա հայտարել է երկիր, որ ունի աշխարում ամենալուրջ կենսաբանական զենքի արտադրման հզորություններից մեկը, եթե չասեմ ամենալուրջ, ամենալուրջերից մեկը, թե չհաշվենք ԱՄՆ-ն, Չինաստանը, Ռուսաստանը, հա, նրանք հայտարարում են, որ նրանք չեն ստորագրելու և օրինակ իրենց դաշնակից ԱՄՆ-ն դրան շատ հանգիստ է նայում, ոչ է պատրաստվում է ստուգումներ իրականացնել իրենց մոտ և այլն և այլն։ Հիմա այտականները քանիսը դարձան Հայաստանում։ Սրանք օֆիցիալ, տեսեք, ես շատ նկատել եմ, մեր տարբեր մասնագետ, ոչ մասնագետ, տարբեր մարդիկ հայտարարում են 12, որում 12 ես հայտարել եմ դեռևս 2018-19 թվականներին, բայց ես նաև հայտարելուց նաև նշել եմ, որ դրանք պաշտոնապես գործող հիվանդությունների կանխարգելման և վերահսկողության ազգային կենտրոնի ցանցն է տարբեր մարզերում։ Այսինքն դրանից դուրս էլ դեռ կարող է լինել։ Նա այդ ինչը այսօր ներկայացվում է որպես այդ բժշկակենսաբանական լաբորատորիաների ցանց, հա, դա մեր նախկինում մեր այսպես կոչված հակաժանտախտային կայաններն են, 12 ամեն մարզում, տարբեր մարզկենտրոններում, նույն այն ժամանակ տարածաշրջաններ էին, հա, ԽՍՀՄ-ի ժամանակ ընտրվել էին հատուկ տարածքներ, որտեղից ավելի հեշտ էր հավաքագրել նմուշներ, վերահսկողություն իրականացնել, որովհետև այդ հակաժանտախտային կայանները ամբողջ ԽՍՀՄ-ի հակաժանտախտային համակարգի մաս էին կազմում։ Բայց կան նաև մի շարք բժշկական կենտրոններ, լաբորատորիաներ, որոնք ուղղակի կամ անուղղակի ներգրաված են այս ծրագրի մեջ։ Օրինակ տեսեք, նույն լուսահոգի կհիշեք դուք Ալեքսանդր Ամարյան, քանի անգամ շեշտեց, որ Արամյանց կենտրոն բերվել են Հրաստանից ֆիլիպինացիներ, որոնք վարակված են, Արամյանց կենտրոնը փակվեց։ Հասկանում եք, բոլոր հետքերը ոչնչացնելով գնում են, այսինքն ոչ հետաքննություն, ոչ որևիցե նման բան չեղավ։ Եվ ես չեմ բացառում, որ բացի այդ 12-ից դրան գումարած այս 2-ը, որոնք կառուցվում են, տասնյակ բժշկական կենտրոններ կամ իրենց հոժար կամքով կամ պարտադրված ներգրաված են լինելու այս ծրագրի իրականացման մեջ մեր երկրում, մեր երկիրը դարձնելով թիրախ թե մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության համար, թե Ռուսաստանի համար, որովհետև քանի այս հայրենադավերն են երկրի իշխանության ղեկին, կարելի է սպասել ամեն ինչ, բարի բուն իմաստով ամեն ինչ։ Նրանք պատրաստ են նույնիսկ մեր ժողովրդին որպես կենսաբանական մատերիալ վարիտալ, ժողովրդի լեզվով ասած, հա, տեսնում եք Ուկրաինայում հիմա ինչ է կատարվում, մարդկանց ուղարկում են ուղղակի մսաղացի մեջ առանց որևիցե մի պատրաստության, և այլն հրահանգը այդպիսին է։ Մեր երկրում իշխանությունը բռնազավթաց հայրենադավերը որևիցե մի բանով չեն տարբերվում, եթե չասեմ ավելի այսպես ասած իրենց փորձում են իրենց նվիրվածությունը ապացուցել իրենց օտար երկրատերերին, և այդ իսկ պատճառով ես չեմ բացառում, որ մեր երկրում կարող են լինել շատ տխուր զարգացումներ այդ նույն պատվաստումների շրջանում, ընդ որում դուք տեսնում եք, որ այսօր որևիցե մի բան չի խոսվում, որևիցե մի բան չի ասվում, մենք չգիտենք իրավիճակը ինչ է, վաղը մյուս օրը կարող է կրկին զարթնեն և մի հայտարարությամբ հանդես գան,
Եվ ես պարզապես գտնում եմ, որ որևիցե մի հայտարարություն, որևիցե մի ցուցում այս հայրենադավերի կողմից մեր ժողովուրդը թե բարոյական հիմքերի ունի չկատարելու, ու թե տեխնիկապես իրավունք ունի չվստահելու, որովհետև նրանք արդեն ոչ մեկ անգամ և ոչ երկու անգամ ապացուցել են, որ նրանց բոլոր որոշումները հիմնված են իրենց օտար երկրատերերի հրահանգների վրա և որևիցե մի աղերսություն են մեր երկրում առողջապահությունը կամ մարդկանց առողջության պաշտպանությունը ապահովելու գործում։ Պարոն Գրիգորյան, ուզում եմ մեկ այլ հարցի ևս անդրադառնալ։ Տարեվերջին մեծ աղմուկ բարձրացավ թափառողջների հետ կապված, որովհետև դեպքերն էին շատ ընդ որում մահացությունից մինչև երեխաների վրա հարձակումներ եւ այլն եւ այլն։ Դրանից հետո ազգային ժողովում քննարկում տեղի ունեցավ Շահագրգիռ Պաշտոնյաների հետ եւ քաղաքական պատգամավորները նախատեսում են օրինագծի փաթեթ այս հարցի հետ կապված։ Ըստ էության քննարկման ժամանակ պատգամավորներից մեկը քաղաքական ասաց, որ նախատեսում են իրականացնել կենթանիների որդեգրման ինստիտուտի փորձարկում, որոնք ովքեր կնախընտրեն որդեգրել կացարանում պահվող կենթանիներին եւ կառուցել հատուկ ապաստարաններ ու կացարաններ, որոնք կլինեն տեղական ինքնակառավարման մարմինների վերահսկողության տակ եւ նրանք էլ կիրականացնեն այս ամբողջ աշխատանքը։ Որքանով այս օրենսդրական փաթեթը կարող է լուծել այն խնդիրը, ինչին ամեն օր բախվում են, հա, քաղաքացիները, ագրեսիվ շներ կատաղած հարձակվում են եւ այլն եւ այլն։ Տեսեք, այդ խնդիրը հարգելի հրան չի սրվել նախորդ տարվա վերջին, հա, այդ խնդիրը սուր է մնացել այս բոլոր տարիների ընթացքում, վերջին գոնե մի 5 տարվա ընթացքում, բայց այդ խնդրին պատշաճ ուշադրություն չէին դարձնում, ժամանակ առ ժամանակ խնդրի մասին խոսվում էր, ես էլ եմ շատ բազմիցս խոսել այդ խնդրի մասին, բայց որևիցե մի լուծում չի տրվել, այնինչ այդ քաղաքապետարանի հոակ կոչվածի ղեկավարության համար մեծ պայքար էր գնում, հա, այն մարդիկով նախկին ղեկավարությանը մեղադրում էր ոչ պատշաճ գործողությունները կատարելու, հիմա իրենք երբ որ եկան, իրենք զբաղեցրին այդ հոակի ղեկավարության պաշտոնը կամ ստացան որևիցե մի պետպատվերներ, հա, իրանք միանգամից լռեցին եւ ամեն ինչ դեռավ շատ ավելի լավ իրենց համար, այնինչ իրավիճակը գնալով վատթարանում էր եւ այսօր կատաստրոֆիկ վիճակում է գտնվում, հա, բայց այդ մարդիկ լուր են, դրա փոխարեն այդ մարդիկ օգտագործում են իրենց ենթակայության եւ օտար երկրյա ֆինանսավորման տակ գտնվող ինչ որ այսպես կոչված չակերտավոր շնասերերի ցանցերը, որոնք ագրեսիվ ու լկտիաբար հարձակվում են ցանկացած մարդու վրա, ով փորձում է բարձրաձայնել այդ խնդիրը, փորձում են լրացնել, հա, նո, ասեմ ձեզ, որ նաև պաստոթում կախված հավաստի լուրերի այդ կենթանասերերը եւ այդ հոակ ինչ որ ներգրաված են տարբեր ծրագրերի մեջ, ես ինչպես եմ գրանտային, այո, ես ինչպես եմ կռահում այն նման ագրեսիվությունը, այդ տիպի էակները դրսևորում են միայն այն ժամանակ, երբ որ իրենց գրպանին են կպնում կամ վտանգ կա, որ կարող է իրենց գրպանին կպնել, հա, սպառնալիքներ, հայհոյանքներ, այս հայրենադավերի մի մեծ պոակել, այս հայրենադավերն էին, չէ՞, աշխատեցնում, երբ որ հիշում եք 18-19 թվականին, ով փորձում էր քննադատել ամենավերջի հայհոյանքներով, լկտի խոսքերով փորձում էին լրացնել, ուշումներ էին հնչեցնում, այն հայտնի ֆեյքերի պոակ, այո, այո, նույն մեխանիզմով աշխատում են այս շնասերերը, միջալոց ասեմ, քանի անգամ նաև փորձել են հարձակվել մեր մեկ առողջություն կոալիցիայի էջի վրա, փորձում են Facebook-ի տնօրինությանը հաղորդել, որ որպեսզի փակի այդ էջը եւ այլն եւ այլն, արդեն պարզ մեթոդիկա է, գիտենք այդ մեթոդիկան ում կոմից է պարտադրված եւ այլն, ու ասեմ, դրանք ավելի վտանգավոր են, քանս թե ասեմ ձեզ թափառական շները, այդ կենթանասերերը չակերտավոր, չգիտեմ այդ էակների գլխում ինչ է կատարվում, բայց լուրջ լաբորատոր այդ թվում հետազոտության կարիք կա, որպեսզի հասկանալ, թե ինչպես հնարավոր է, որպեսզի շանհարձակման հետևանքով կյանքից հեռացած մանկահասակ երեխայի
ma luri tacă, ți zahați o espes cociuați nășan de nenu, asem teerina. Ascan mecnăman martan, sped că luri am hoche bujacan, ochnuțion cam laborator porța că nuțion mi-a arună parzel să inci arune serameci, vormi ca atna sumi, inci borenu, cam vor te sachi borenu, ha? Ince vițe, ai nici ori ca atarvume ai svolortum, ai nici ori ai Իշխանությունը բռնազավթած այդ խմբավորման ներկայացիչները փորձում են բերել ազգային ժողով եւ դա հաստատվելու է, որովհետեւ ինչպես բոլորս այս արդեն տեսնում ենք, ազգային ժողովում չկա անդիմություն, կան հայրենադավերի գործընկերներ, որոնք պարզապես իրենց դեմ քվեարկելով լեգիտիմացնում են այն, ինչը հայրենադավերը ցանկանում են անցկացնել, հա։ Նման առաջարկները, չասեմ տեխնիկականի մեջ չեմ ուզում քննարկել, որովհետև դա անհեթեթություն է, այն ինչ որ իրանք առաջարկում են հիմա, ընդ որում այդ ստեղ նկատել եք ապաստարանները, թե որդեգրման մեխանիզմը։ Գիտեք, ուրեմն որդեգրման մեխանիզմը իրենք չէ, որ պետք է ներդնեն։ Մեր մոտ մարդիկ, ես շատերին գիտեմ, եթե նրանք տեսնում են փողոցում մի շուն տանջված կամ սոված եւ այլն, մեր մարդիկ բարի մարդիկ է։ Շատերին գիտեմ, ով պարզապես վերցնում է, տանում է տուն եւ դարձնում իր ընտանիքի անդամ այդ շանը։ Դրա համար որևիցե մի ինստիտուտ ստեղծել պետք չէ, բարի կամք է պետք մարդկանց կողմից, հա, եւ այդ որ փաթեթավորում են որդեգրման ինստիտուտ եւ այլն, որդեգրման ինստիտուտ ստեղծում են երեխաների համար։ Ես չեմ, ես ինչի ասեցի, որ տեխնիկական տեսակետից անհեթեթություն է, եւ դրա համար ես դրա բարոյական կողմին կանրադառնամ, այդ նման օրինագիծ առաջարկելը այս ժամանակահատվածում անբարոյական է։ 120 000 մեր հայրենակիցներ այսօր ահա որ պայմաններում են շատերը ապրում, նրանց երեխաները ահա որ պայմաններում են ապրում, մեր Արցախի քուրերն ու եղբայրները։ Պետությունը մատը մատով չտվեց այնինչ, որ նա ներկայացնում է, որ մենք սա արեցինք, մենք նա արեցինք։ Մի փոքր գումար էին հատկացնում, այնինչ դուք գիտեք, ինչ գումար էինք մենք յուրաքանչյուր տարի Արցախին հատկացնում, այդ գումարը եթե բաժանեինք մեր արցախցի քույրերի եւ եղբայրների այն թվի վրա, որոնք բռնի տեղահանված լինելու պատճառով եկել են Հայաստան, նրանք մի մեծ գումար, բավականին լուրջ գումար պետք է ստանան, յուրաքանչյուրը, դա էլ կտրեցին։ Այն մի փոքր մասը, որ տալիս են, դա էլ են պատրաստվում կտրել։ Արցախցի մեր քույրերն ու եղբայրները բազմաթիվ խնդիրներ ունեն, թե սոցիալական, թե առողջական, թե երեխաների զբաղվածության, երեխաների դաստիարակության, երեխաների կրթության հետ կապված։ Այդ ամենը մենք թողնում ենք մի կողմ կացարաններ շների համար։ Դուրս եկեք փողոց, տեսեք որքան մարդիկ կան կացարան չունեն, փողոցում սառում են։ Այդ պայմաններում առաջարկել շների համար կացարան, ասել եմ եւ կրկնում եմ, անբարոյական է։ Բայց ինչ անեն, պարոն Գրիգորյան, թողնեն, որ շները ամեն օր հարձակվեն մարդկանց վրա։ Ոչ, ես չեմ ասում ամենևին էլ թողնել, որ հարձակվեն մարդկանց վրա, գոյություն ունեն միջազգային կանոններ, հարգելի հրանտ։ Հնարավոր չի լինել մի քիչ հղի։ Միջազգային կանոնները պարտադրում են, որ ցանկացած կենդանի, շուն, կատու, որը հարձակվում է մարդկանց վրա, ներկայացնում է հանրության համար, հանրային անվտանգության համար խնդիր կամ ռիսկ է ներկայացնում, պետք է վնասազերծվի։ Դա միջազգային պահանջներն են։ Այնինչ որ մեզ պարտադրում են այդ տարբեր ՀԿ-ները եւ այլն լավ մտածված մեթոդոլոգիայով պատը, դուք փորձեք մտեք պարզապես համացանց, տեսեք Միացյալ Նահանգներում, այս հայրենադավերի կողմից աստվածացվող Միացյալ Նահանգներում ինչպես են վարվում նույնիսկ այն շների հետ, որոնք տեր ունեն, ապրում են տանը, եւ երբ որ ոստիկանը մտնում է հայատ, հարցակվում են հանգարցակի, տեսեք ինչ են անում նրանց այդ ոստիկանները։ Տեղում գնդակահարում են, տեղում, ընդ որում այդ շունը տեր ունի, տերը դուրս է գալի, հուզվում է, ինչու արեցի, ես չհասցրեցի։ Մի անգամ զգուշացրում են, միստր կամ մեմ, պահեք ձեր շանը։ Երկրորդ անգամ առանց որևիցե մի խոս գնդակահարություն։
Եվ այդ մարդիկ մեզ պարտադրում են, որպեսզի մենք թույլ տանք, որ մեր քաղաքը վերածվի բարիբունի մաստով գազանանոցի։ Մենք ունենք համայնքներ մեր երկրում, որտեղ մարդիկ ահաբեկված են, վախենում են իրենց երեխաներին դպրոց ուղարկել։ Վախենում են, որովհետև շներն են մեղավոր են, սոված են։ Իսկ դա շնազգիների բնազդն է, նրանք հավաքում ոհմակները, սկսում են որսը։ Մեղադրես, որ կենթանում, որ նա կենթանի է։ Մեղադրես, որ կենթանում, որ նա սոված է։ Ցուրտը ագնանում է, աղվեսները կիչնեն, արդեն կեր չլինելու պատճառով կիչնեն քաղաքի, ինչպես նրանք միշտ անում են։ Իսկ աղվեսը կատաղության վիրուսի կրողն է։ Վերջերս երիտասարդ կին մահացավ կատաղությունից, որևիցե մեկը պատասխան տվեց դրա համար։ Քաղության նոխազգթան մի բուժքույրի համայնքային։ Հասկանում եք, այս խնդիրը այնպիսի, ես մի քանի անգամ ասել եմ սրա մասին, տարբեր լրատվամիջոցներով, ցանկացած խնդիր, որը վերաբերվում է առողջապահությանը, այդ թվում նաև կենդանիների առողջությանը, զոոնոզ հիվանդությունների դեմ պայքարին ինչպիսին է, այնպիսի վտանգավոր զոոնոզ ինչպիսին է կատաղությունը, պահանջում է գիտելիքահեն մոտեցում, պահանջում է խնդրի ուսումնասիրություն, պահանջում է որոշում կայացնելու քաղաքական կամք։ Այսինքն, գիտեք ոնց, այդ փարիսեությունը, որ ասում են, «Վայ, մենք կենդանիներին սիրում ենք եւ այլն», իսկ դուք չեք սիրում, դուք կյանքում չեք տեսնի որևիցե մեկին, օրինակ մենք շատ մեր բնակիչներ այսօր չեն վարանում, գումար են ծախսում շների համար, խանութից սնունդ են առնում, բայց որևիցե մեկին ես չեմ տեսել, որպեսզի փողոցում նստած սոված մի մարդու համար պարզապես ձեռքից բռնի, ասի, արի գնանք, ես քեզ սնունդ առնեմ։ Հասկանում եք, հնարավոր չի սիրել կենդանիներին այնքան, որպեսզի սկսել ատել մարդկանց։ Մեր մոտ դա արդեն կարծես թե տրենդ է դառնում։ Պետք է մենք սիրենք միմյանց, որ կարողանանք սիրենք որևիցե մեկին։ Մենք պետք է առաջի հերթին սիրենք Աստծուն։ Առաջի սերը մարդու մոտ դա իր մայրն է, իր ծնողներն են, մանկուց, որ առաջանում է այդ սեր զգացմունքը։ Երբ որ ես տեսնում եմ, որ ատելության բոլորի հանդեպ լցված մեկը շատ բարի դեմքով կերակրում է մի շանը, դա իմ համար մի քիչ անհասկանալի է։ Ռուսական ես վերջերս մի եթերով շեշտեցի, մի լավ եզր են հորինել, կոչվում է զոոշիզա, այդ զոոշիզոֆրենիկները, հա, որոնք պատրաստ են, այսինքն, ասենք, համացանցումին, ասում են, տատիկին շները հարձակվել են, վնասել են, մահացել, ասում են, լավ են արել, տատիկներ, մեղավոր, այդ վայրենի տատիկեր։ Հասկանում եք, նման մարդկանց հրավիրելի է թե նման մարդկանցից կարծիք հարցնել, մարդկանցից է չէակներից, հա, փորձել կարծիք հարցնել, դա անհեթեթություն է։ Իսկ ի պատասխան ձեր հարցին պետք է ասեմ, որ շատ շտապ ու շատ կտրուկ միջոցներ պետք է ձեռնարկվեն հիմա, դնելով մի կողմ այդ բոլոր փարիսեական այդ մտորումները, հա, պետությունը կամ այն, ինչ կոչ, այսօր մենք պետություն չունենք, նո գոնե նոմինալ, հա, այդ ծառայությունները պարտավոր են ապահովել բնակչության անվտանգությունը, ինչպես նրանք դա կանեն, դա իրենք թող ընտրեն, բայց այդ կենդանիները, որոնք այսօր վտանգ են ներկայացնում եւ ահաբեկում են մեր բնակչությանը, պետք է վնասազերծվեն։ Դա նաեւ վերաբերում է ընտանի կենդանիների պահվածքի կանոնակարգին, հա, որ այսօր բազմաթիվ տեղերում խախտվում է, հա, սա կառուցվել են շների հրապարակներ դուրս բերելու, զբոսանքի խաղահրապարակներ հատուկ շների համար, որևիցե մեկը, շատ քիչ տեղերում են այդ հրապարակները օգտագործվում, մարդիկ կրկին իրենց շներին առանց դնչկալի են, որում նրանց մեջ կան նաև շներ, որոնք համարվում են վտանգավոր շներ, կրկին բերում են հանրության մեջ, մարդիկ վախենում են, ահաբեկված են, իսկ ասո, ինձանից շատ շուն ոչ մեկ թող չսիրի, բայց չի կարելի մարդկանց ահաբեկել, որպեսզի կենդանիները իրենց լավը զգան։ Սա ի վերջո
քաղաքը, Երևան քաղաքը ու մեր երկիրը առաջի հերթին մարդկանց համար է, այլ ոչ թե շների կամ այլ կենդանիների։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Խնդրեմ։